բարի գալուստ Green Botanic։ Այսօր բոլորը գրեթե ունեն անլար ականջակալներ, բայց ոչ բոլորն են գո դրաձայնից։ Այս վիդեոյում ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես կարող եք բարձրացնել ձեր ականջակալների ձայնը ընդամենը հաշված րոպեներում։ Այսօր ձեզ ցույց եմ տալու երկու տարբերակ, թե ինչպես կարող եք բարձրացնել ձեր ականջակալների ձայնը, բայց մինչև տարբերակներին ասնելը, նշեմ, եթե դուք չափից շատ բարձրացնեք ձեր ականջակալի ձայնը, այն կարող է վնասվել։ Իսկ հիմա մինչև վիդեոյին ասնելը, կխնդրեի բաժանորդագրվեք, ալիքին սեղմեիք զանգակի կոճակի վրա, որպեսզի պատ չթողնեիք իմ մետագա վիդեոները։ Իսկ հիմա անցանք վիդեոյին։ Բերակ առաջին, առաջին հերթի մուտքին գործում նաստրուիկի բաժին, գտնում ենք սիստեմա բաժինը, մուտք են գործում։ Դրանից հետո գտնում ենք օտիլիֆոնիա, մուտք են գործում այդտեղ, իշտում ենք ներքև եւ տեսնում ենք նոմեր սպորկի։ Մի քանի անգամ սեղմում ենք վրան եւ հետ են գնում։ Մեզ մոտ ավելանում է դլյա ռազրաբոճկով կոճակը։ Մուտք են գործում այդ բաժին։ Այստեղ գտնում ենք ատլուջից աբսոլյուտնի ուրովեն կրոնգլցի կոճակը եւ միացնում ենք։ Այսքանով վերաբերվում եմ առաջին տարբերակին, եթե սա չօգնեց ձեզ, ուրեմն դիտեք երկրորդ տարբերակը։ Երկրորդ տարբերակ՝ մուտք են գործում Play Market եւ որոնում ենք Usilitel Kronkis Dilia նաուշնիկը։ Այս հավելվածը բեռնելուց հետո սեղմում ենք upgrade-ից, բացվում է այսպիսի պատուհան, եւ հիմա ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես է աշխատում այս հավելվածը։ Առաջին հերթին ես կմիացնեմ այս անլար ականջակալները հեռախոսին եւ կդնեմ ինչ-որ երաժշտություն։ Մայս միացրել եմ ինչ-որ երաժշտություն, ուսով եմ կլսեք։ Միացնում ենք այս հավելվածը։ Հուսով եմ երկրորդ տարբերակը ձեզ հաստատ կօգնի։ Այսքանը շնորհակալ եմ բոլորի դիտման համար, եթե հավանեցիք տեսալով ակասեղում եք լայք, բաժանորդագրվում եք ալիքին, եթե ցանկանաք աջակցել ալիքին, հղում ես թողեմ նկարագրության բաժնում, այնտեղից կարող եք դոնատանել ալիքին։ Շնորհակալ եմ բոլորի դիտման համար, կհանդիպեք հաջորդ վիդեոյում, հաջողություն։